Բարև ձեզ, Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարաններում յուրաքանչյուր օր քնվում են 5-ից 8 դատական գործեր, որոնցում որպես մեղադրյալներ ներգրաված են լինում ժամկետային զինծառայողները, ովքեր անվճար իրավաբանական խորհրդատվություն ստանալու իրավունք ունեն։ Որքանով է այդ խորհրդատվությունը արդյունավետ կերպով իրականացվում, մեր հաղորդման շրջանակներում խոսելու ենք այս և այլ հարցերի շուրջ։ Շարավիղ ակումբի տաղավարում այսօր հյուրընկալել ենք իրավունքների տեղեկատվական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Մարադ Դադունցին։ Շնորհակալություն, պարոն Դադունց, իմ հրավերը ընդունելու համար, եւ այսպես ուզում եմ հարցնել, որքան ժամանակ է, որ դուք դիտարկում եք դատական նիստերը եւ որոնք են առաջնային խնդիրները, որ դուք արձանագրել եք։ Նախ թույլ տվեք, ես նույնպես շնորհակալություն հայտնեմ Շարավիղ ակումբին, իմ կարծիքով երևի թե միակ գործող տնտեսամիջոցն է օպերատիվ արձագանքող դեպքերին, որոնք որ գործում են Սյունիքի մարզում, այդ առումով ձեզ շնորհակալություն եմ հասարակության կողմից։ Մենք Սյունիքի մարզի ընդհանրության դատարանում մոնիտորինգ եք իրականացնում 2016 թվականի փետրվարից, երբ մենք մեկնարկել ենք մեր Սյունիք պրոյեկտը, մեր ծրագիրը, և դա ոչ թե պարզապես ինչ-որ հորինված հիմնախնդիր էր, այլ ինչպես դուք նշեցիք ձեր ելույթի մեջ, ձեր խոսքի մեջ, յուրաքանչյուր օր, այո, 5, 6, 7, մինչև 10 գործեր կարող են քննության առվել Սյունիքի մարզի ընդհանրության դատարանում տարբեր նստավարարում, գորիս կապան, որտեղ որ ներգրաված են ժամկետային զինծառայողները։ Իսկ ինչու եք մենք վերցրել հենց այս հիմնախնդիրը, որտեղ ժամկետային զինծառայողները ամենախոցելի մասն են կազմում մեր կարծիքով, և հենց անվճար իրավաբանական օգնություն ըստ քրեական դատավարության օրենս գրքի տրամադրվում է ժամկետային զինծառայողներին, նաև այն կատեգորիաներ, որոնք շուրջ 15 կատեգորիաների հետ զուգահեռ, նաև ժամկետային զինծառայողներն են համարվում շահառուներ անվճար իրավաբանական օգնություն ստանալու համար։ Թե ինչքանով է տրամադրում այդ անվճար իրավական օգնությունը, ինչ որակական և քանակական այսպես ցուցանիշներ կան, մենք պարզելենք նաև 2016 թվականի, ինչպես շեշտեցի, փետրվարից մինչև հիմա մենք 1 զեկույց արդեն հրատարակել ենք, որտեղ կան վիճակագրական տվյալներ, քանակական ցուցանիշներ և որակական, որոնք վերաբերում են և հանրային պաշտպանությանը, և ընդհանրապես դատարանում տեղ ունեցող իրադարձությունների կապված անվճար իրավաբանական օգնության հետ։ Որակին դեռևս կանդրադառնանք, պարոն Դադունց, բայց եւ այնպես 5-ից 8 դատական գործերը բավականին շատ են ամեն դեպքում, հետաքրքիր է հիմնականում ինչին են վերաբերում, այսինքն այդ համակարգի հիմնական խնդիրները ինչին են վերաբերում։ Ուրեմն հիմնական այս այն հոդվածները, որոնցով որ դատվում են մեր զինծառայողները, հիմնական վերաբերում են միջանձնային հարաբերություններին, ասենք զինվոր հարաբերությունները, և նաև մի մեծ գերակշիռ մասը դա վերադասի հետ կազմված պաշտոնյա հանդիսացող անձի հետ կապված հարաբերությունը, ասենք ստորադաս և վերադասի հարաբերությունը։ Նաև քիչ չէ, նաև գողությունները 157 հոդվածով նախատեսված, գողության դեպքեր շատ, այսպես ենք, քիչ է դիրքը լքելու կամ զորամասը լքելու դեպքերը, հիմնական գերակշիռ մեծամասնությունը միջանձնային հարաբերությունը, որը որ կարծում եմ մտածելու տեղ է տալիս մեր բոլորիս խնդիրները։ Պարոն Դադունց, ես մի քանի անգամ առիթներ ունեցել եմ լուսաբանել դատական նիստերը, և շատ հետաքրքիր է, որ մեծ մասամբ արագացված կարգով են ընդհանուր դատական նիստերը։ Դուք ինչով եք սա բացատրում, այսինքն հնարավոր է, որ սա նախնական փոխհամաձայնության արդյունք է, թե այլ գործոններ էլ կան։ Տեսեք, նախորդ տարի 2016 թվականի փետրվար սեպտեմբեր ընկած ժամանակահատվածում 48 դատական նիստերի 81%-ը իրականացվել է արագացված կարգով։ Ինչ է այս ներկայացնում արագացված կարգը, ասենք երբ որ մեղադրյալը անմիջապես ընտրում է իր մեղքը և հայտարարում է դատարանի, որ ինքը խնդրում է արագացված կարգով գործը քննել, որը իր մեջ պարունակի նաև որոշակի իրավական հետևանքներ, որը պատիժը 2/3-ով չկրելու, նաև ավելի մեղ պատիժները սահմանում, ասենքան մի կողմից սա կարող է գայթակղիչ հանգամանք զինծառայողները, որպեսզի իրենք արագացված կարգով համաձայնություն տան, մյուս կողմից նաև սա կարող է դատական
այսպես ճակերտերի մեջ փոխհամաձայնությունը լինեն դատական կողմերի միջև, դա դատախազ, դատավոր, փաստաբան, այս երկու պայմանությունների շուրջ կարող է լինել արագացված կարգ, հաշվի առնելով, որ դատարանի ծառայողությունները, նաև փաստաբանների ծառայողությունը հանրային պաշտպանների նկատի ունեն, որպեսզի արագացված կարգով բոլոր գործերը շուտ ավարտվեն և լրացուցիչ այսպես քննելու նոր պարտավորություններ չունեն։ Բայց մյուս կողմից նաև նորից եմ ասում, մեղադրյալը, ծրագրի դեպքում զինծառայողը կարող է հաշվի առնել այն հանգամանքը, որ պատիժը կարող է շատ մեկ-երրորդով, երկու-երրորդով ինքը այսինքն մեղմացուցիչ հանգամանքի, բայց կան նաև դեպքեր, որ արդեն առկա է, որ իսկապես մեղադրյալը այդ հանցանքը կատարել է, ոչ ծանր հանցանքների դեպքում, որ արդեն ակնհայտ երևում է, որ ինքն է կատարել այդ հանցանքը և նաև դա կարող են նույնպես նպաստել, որպեսզի արագացված կարգով տեղ ունենա տվյալ դատական գործը։ Բայց ես ուզում եմ ասել, որ արագացված դատական լիստը չի բխում, միշտ չէ, որ բխում է մեղադրյալի շահերից։ Պարոն Դադունց, հետաքրքիր է նաև թափանցիկության առումով, որքանով են ներգրաված կողմերը շահագրգիռ, որպեսզի դատական նիստեր լինեն հրապարակային և թափանցիկը։ Դուք որևէ խնդիրների, խոչընդոտների հանդիպել եք արդյոք դատարան այցելելիս կամ չգիտեմ դիտարկումների ընթացքում։ Որպես խոչընդոտ այդպեսին, որ մեզ արգելի մտնել դատարան, այդպես չի եղել, բայց դատարանում իրականացնել տեսանկարման աշխատանքներ միշտ չէ, որ մեզ թույլատրվում է։ Նույնիսկ օրենքի շրջանակներում։ Նույնիսկ օրենքի շրջանակներում և միշտ դատական կողմերը այսպես հակված չեն, և դատախազը, և դատավորները մի տեսակ չեզոք են, նրանք ավելի շատ հակված են թույլատրելու, բայց ես շատ եմ պատրել, որ անգամ պաշտպանության կողմը դեմ է եղել, որպեսզի մենք դատական նիստը այսպես նկարահանվի, հեռարձակվի, տեսանկարահանվի և այլն։ Այստեղ կարելի գտնել և օբյեկտի և սուբյեկտի պատճառներ, մի կողմից կարող է մեղադրյալը ինքը ճուզենա, որպեսզի հրապարակվի իր անունը, իր տվյալները, անձնականը և այլն և այլն, բայց թափանցիկության տեսանկյունից, քանի որ դա ըստ օրենքի դատական լիստը դեռ բաց է և սա ինքնին արդեն ենթադրում է, որ բոլորը կարող են գան բիվենտերից որոշակի տեղեկություններ հաղորդել հանրության համար։ Մյուս կողմից դատական նիստերը նախապես տեղադրված են դատալեքս AM կայքում նիստերի մասին տեղեկությունները, ժամը, վայրը, ես սրա մասին ուզում եմ նաև բարձրաձայնել, չնայած մեր զեկությունը նույնպես բարձրաձայնել եք այս խնդիր, անգամ դատական դեպարտամենտ է քողարկել, արդարության նախարարությանը է քողարկել այս խնդրի մասին, ասենք դատալեքս կայքում միշտ չէ, որ նշանակված կամ տեղադրված տեղեկությունները համապատասխանում իրականության։ Այո, որովհետև այնտեղ կարդում ես կոնկրետ օրը, ժամ և ուզում ես ընդհանրեն գնալ Սյունիքի մարզի առաջնացին դատարան, ընդհանրեն Կապանի նստավայր, և ասում ես Կապան, և այնտեղ ասում ես, որ այստեղ նիստը չի կայանում, նիստը կայանալու է Ստեփանակերտ քաղաքում, որը ոչ մի տեղ իրավաբանորեն ձևակերպում չկա։ Իսկ ինչով են հիմնականում պատճառաբանում, որ դատական նիստերը նշանակվում են այստեղ, բայց իրականացվում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Պատճառաբանությունը նորից եմ շեշտում, օրինձ-դրորեն ոչ մի պատճառաբանություն չկա, պարզապես այսպես է պատճառաբանը, որ գործի մասնակցող զինվորներին, քանի որ հիմնական մասը դա մեր ծառայության մեջ են, տեղակայված ծառայողներն են, այնտեղից բերել հասցնել Գորիս շատ ավելի մեծ աշխատանք, ժամանակ, ծախսեր պահանջում, քան թե որ կայանա Ստեփանակերտում, բայց արդարադատությունը ընդհանրապես չի հանդուրժում ծախսերի հիմնավորությունը, արդարադատության համար բոլոր ծախսերը պետք է որ հիմնավորված լինեն, և սա իմ կարծիքով տվյալ դեպքում պետության կողմից լուրջ հիմնավորում չէ։ Հիմա անվճար իրավաբանական խորհրդատվության մասով պետք է խնդրեմ, որ մի փոքր ներկայացնեք, պարոն Դադունց, ինչ թերացումներ կան, որոնք դուք արձանագրել եք և կցանկանայիք հրապարակել։ Տեսեք, անվճար իրավաբանական օգնությունը տրամադրվում է պետության հաշվին, պետության միջոցների հաշվին։ Երբ որ ասում են անվճար, դա ինքն է ոչ թե ընդհանրապես ինքը անվճար, դա վճարվում է պարզապես պետության կողմից, տվել հաճախորդը չի վճարում։ Եվ անվճար իրավաբանական օգնություն ստանալու իրավունքի մեջ արդեն ներգրաված են բազմաշերտ քաղաքացիներ, անգամ քաղաքացիական գործերով ներգրաված, իսկ քրեական գործերով, ինչպես շեշտեցի, զինծառայողներ, արտասահմանյան քաղաքացիներ, հայոց լեզվին չթերապետող անձիկ, ովքեր մասնակցում են դատավարությանը և այլն։ Մի խոսքով ագին կատեգորիաներ կան, որոնք որ իրավունք ունեն և կարող են օգտվել անվճար իրավաբանական օգնությունից, ավելին որոշակի դեպքերում, տվյալ դեպքում նորից կրկնվեմ,
զինծառայողների դեպքում փաստաբանի մասնակցությունը պարտադիր է։ Այսինքն արդեն մեղադրող կողմը դատախազությունը քննչական մարմինը պարտադիր կերպով պետք է ներգրավի անվճար, այսինքն փաստաբանի, որ տվյալ դեպքում տրամադրվում է հանրային պաշտպանի կողմից։ Այստեղ կարելի է նաև շեշտել մի քանի խնդիրներ, համակարգային և ոչ միայն։ Որպես համակարգային խնդիր ես կշեշտեի բաշխվածությունը հանրային պաշտպանների քանակի քիչ լինելու, օրինակ Սյունիքի մարզում, եթե մենք հաշվարենք մոտ 150,000 բնակություն, այստեղ կա ընդամենը 5 հաստիկ Սյունիքի մարզում, որոնցից 2-ը ամբողջովին դրույքով։ Մնացածները կես դրույքով աշխատող հաստիկներ են, փաստաբանական պալատի կողմից տրամադրված, որոնք ֆիզիկապես ի վիճակի չեն իրականացնելու այդ առելի աշխատանքը։ Դա պարզապես ինչքան էլ հզոր մասնագետ լինի, ինչքան էլ պրոֆեսիոնալիզմով այսպես մեծ հարուստ մասնագետ լինի, նա ֆիզիկապես չի կարող բոլոր նիստերին հավասարաչափ մասնակցել, առավել ևս իրականացնել պատշաճ պաշտպանություն և որակյալ պաշտպանություն։ Այս խնդիրը մենք բարձրացնել ենք և դեռևս որևէ շարժ չկա։ Հիմնական պատճառ երևի ասում են բյուջեի պակասություն, բայց տեսեք, հանրային պաշտպանը պետք է մինիմում ունենա օգնական նստավայր, չգիտեմ, տեխնիկական միջոցներ եւ այլն, եւ այլն, անգամ նաեւ նրան պետք է տրամադրվի տեղից տեղ տեղափոխվելու որոշակի ծախսեր եւ այլն։ Մի խոսքով, հանրային պաշտպանություն իրականացնելը պետք է ձեռնտու լինի տվյալ փաստաբանի համար, որպեսզի նա իրականացնի հանրային պաշտպանություն և ստիպված չլինի դրան զուգահեռ իրականացնել նաև վճռում այլ ծառայություններ այլ հաճախորդների համար։ Բայց որքանով է հանրային պաշտպանը ինքը շահագրգիռ ամեն դեպքում, անկախ իր ունեցած ժամանակից, եթե ինքը ունի նաև վճարովի ծառայություն մատուցելու հնարավորություն և իրավունք, որովհետև այս դեպքում շատ հասկանալի է, որ շատ դեպքերում իր ամբողջ ժամանակը, ռեսուրսը բնականաբար պետք է ծախսի վճարովի ծառայությունների մասով։ Արդյոք ամբողջը չի իմաստազրկվում և ըստ էության դառնում է անարդյունավետ մի ինստիտուտ կոնկրետ զինվորական դատական գործերին վերաբերող, որը չի կարող աշխատել։ Մեկ ամբողջական դրույքով աշխատող հանրային պաշտպան իրավունք չունի զուգահեռ կատարել այլ աշխատանք։ Նա պարզապես պետք է իր ամբողջ աշխատանքը նվիրի հանրային պաշտպանությանը։ Բայց այստեղ նաև ես համաձայն եմ ձեզ հետ, ինչքանով է ձեռնտու լավ կրթություն ստացած փաստաբանի համար իրականացնել միայն ու միայն հանրային պաշտպանություն։ Բնականաբար սա ձեռնտու չէ և մարդիկ, ովքեր որ ավելի շատ կապեր ունեն, շատ ավելի հայտնի են եւ այլն եւ այլն, նրանք ցգտում են իրականացնել իրենց մասնավոր գործունեությունը, փաստաբանական գործունեությունը, դրա համար հանրային պաշտպանությունը այսպես դժում է։ Այստեղ գալիս է այսպես հակասական մի երևույթ, մի կողմից այն քաղաքացիները, որոնք որ իսկապես կարիք ունեն հանրային պաշտպանության, նրանց անվճար իրավական օգնության տրամադրումը ինչ-որ խոչընդոտներ հանդիպում, մյուս կողմից էլ, երբ որ նրանք արդեն իրենց իրավունքը իրականացնում են, ապա պետք է ենթադրել, որ ոչ որակյալ մասնագետի են այսպես հանդիպում, չնայած ես իմ ասելիքը թող չվերաբերի բոլոր հանրային պաշտպաններին, շատ հանրային պաշտպաններ կան, որոնք այսպես նվիրվածության, պրոֆեսիոնալիզմի տեսանկյունից աշխատում են, և ես վերջերս էլ օրինակ Գորիսում իրականացող դատավարության ժամանակ 6 զինծառայողներին է վերաբերվում այդ դատավարությունը, հանրային պաշտպանների փայլուն աշխատանքի շնորհիվ 6 զինծառայողները կարողացան պատիժը կրել ավելի մեղ կամ ընդհանրապես պատիժ չկրել։ Պարոն Դադունց, ուզում եմ հենց հարցնել այդ մասին, արդյոք կա վիճակագրություն, թե օրինակ գործերի հիմնական մասով հանրային պաշտպանի գործունեությունը որքանով է արդյունավետ իրականացվել կամ մեղադրյալի օգտին է։ Հանրային պաշտպանները ունեն հաշվետվությունների ներկայացնելու մեխանիզմ, ասենքան եւ թափանցիկության աշխատելու տեսանկյունից տարեկան հաշվետվությունները ներկայացնում, թե արդյոք իրենց մասնակցության գործերի քանի տոկոսն է արդարացվել, քանի տոկոսն է գրանցել վճռապետ դատարան, վերաքննիչ եւ այլն։ Բայց երբ որ մտնում ես փաստաբանների պալատի կայք, այնտեղ կա դրված հաշվետվություն, բայց երբ որ մտնում ես հաշվետվության բաժին, այնտեղ դատարկ է։ Ես կուզենայի բարձրացնել այս խնդիրը, որ մենք կամ ցանկացած քաղաքացի կարողանա նաև տեսնել, թե հաշվետվության արդյունքները ինչպեսին են լինելու։ Սա իրենց ներքին կանոնակարգի եւ կամ փաստաբանի առաջխաղացման մեխանիզմ է։ Ցավոք սրտի ես չեմ տիրապետում որևէ
տվյալների, թե հանրային պաշտպանները կոնկրետ Սյունիքի մարզում կամ այլ մարզում ինչ արդյունքներ են հասել իրենց գործունեության ընթացքում, բայց իրենց ներքին կանոնակարգի մեջ իհարկե կա սրանք, եւ կարծում եմ, եթե Փաստաբանների պալատից այսպես գրավոր հարցում ուղարկենք, մեր կարծիքով կտրամադրեն, բայց հանրության համար դերս մատչելի չի այս ինֆորմացիան։ Իսկ հիմնականում որ դեպքերում են ձեր դիտարկմամբ դիմում հանրային պաշտպանի գրասենյակին, այսինքն ավելի շատ ծանր գործեր են քրեական, թե ավելի մեղմ։ Ուրեմն վիճակագրությունը ցույց է տալիս, որ շատ ավելի լուրջ գործերում ներգրաված անձի եւ նրանց ծնողները, հարազատները որպես կանոն հանրային պաշտպանի չեն դիմում։ Այսինքն այն գործի ներգրավում են այլ վճարովի ծառայություններ կատարող փաստաբաններին։ Սա նույնպես վիճակագրություն, սա նույնպես ցուցանիշ է այդ խնդիրը բարձրացնելու համար, եթե հանրային պաշտպանությունը շատ ավելի որակյալ է կատարում, ապա ինչու մեծ գործերում, ասես ծանր գործերում հանրային պաշտպանի չէ դիմում, կոպիտ ասած։ Հանրային պաշտպանություն, ինչպես շեշտեցի, գործեր կան, որ պարտադիր է պարզապես, իսկ արցանագրության տեսանկյունից դա օրենքի պահանջ է, եւ պարտադիր է, եւ նիստը կայանալու համար, ընդհանրապես քննությունը կայանելու համար հանրային պաշտպաններին պարզապես այնտեղ ներկա գտնվելը դա օրենքի պահանջ է եւ գործընթացի պահանջ է։ Այդ առումով նրանց այսպես շարգագրվածությունը շատ ավելի մեղ պատիժ սահմանելու կամ եւ այլն մի քիչ այսպես կաղում է կոնկրետ գործով արդեն վճարովի փաստաբանի կողքին։ Մենք ունենք ստատիստիկա, թե ինչքանով է հանրային պաշտպանը որակյալ եղել, անգամ մենք ուսումնասիրենք, թե հանրային պաշտպանը եւ միջադերը ինչքանով են իրար մոտ նստած, ինչքանով են իրար այդ ավելի շատ խոսում, կոնտակտը ինչպես է հաջողացած։ Եվ մենք ունենք այդպիսի տվյալներ, որոնք որ չեն խոսում հանրային պաշտպանի օկտիվ։ Բան դատուց հետաքրքիր է, մի կողմից ասում ենք, որ ոչ այնքան արդյունավետ կերպով է իրականացվում աշխատանքը հանրային պաշտպանի կողմից, մյուս կողմից ասում ենք, որ կա նման ծառայություն, անվճար իրավաբանական խորհրդատվություն է տրվում, և առաջարկում ենք հանրության օգտվել այդ ծառայությունից։ Այսպես մեկը մյուսին հակադարձող իրավիճակում ինչպես եք տեսնում լուծումը։ Դա մենք պարզապես իրազեկում ենք հակացին, որ դուք ունեք իրավունք անվճար իրավական օգտություն ստանալու։ Առավել ևս, երբ որ պետությունը հատկացնում է միջոցներ, դա նաև մեր հաշվին, մեր բյուջեի հաշվին, որպեսզի մարդիկ իրականացնեն իրենց աշխատանքը և տվյալ պարագայում այդ կատեգորիայի մեջ մտող քաղաքացիները օգտվեն իրենց իրավունքից անվճար իրավական օգտություն ստանալու։ Ներողություն, մյուս կողմից, պարոն Դադունց, եթե չեն լինում դժգոհություններ, օրինակ հանրային պաշտպանի մատուցած ծառայությունների վերաբերյալ, հետևաբար ինչպես պիտի որակը փոխվի, եթե մարդը դիմում է, դժգոհ է, բայց ամեն դեպքում չի արձագանքում եւ հնչեղություն չի տրվում կամ համապատասխան մարմիններին չի դնում, որ դժգոհ է այդ ծառայությունից։ Ուրեմն միայն մայիս ամսում ես նշեմ, որ մենք 4 քաղաքացու ընդունելություն ենք կազմակերպել, որոնք որ դժգոհել են հանրային պաշտպանի գործունեությունից, որոնք այդ կատեգորիայի մեջ են մտնում, որ ունեն անվճար պաստաբանի իրավունք, բայց մեր հորդորին, որ պետք է դիմել հանրային պաշտպան, նրանք ասում են, որ մենք չենք դիմի այլևս։ Այսինքն հանրային պաշտպանության գործառույթը մի կողմից ճիշտ եք ասում, եթե որակյալ չի, ապա ինչու պետք է դիմեն քաղաքացիներ, մյուս կողմից էլ այլ ընտրակ չկա այս պարագայում, որտեվ ցանկացած բացասական հետևանքներ մոնոպոլիայի ծնունդ է։ Եթե ինքը օրինակ համար լիներ մի քանի հանրային պաշտպանի գրասենյակ, միգուցե մրցակցություն լիներ, դրա համար այդ մրցակցության բացակայության պատճառով եւ նաեւ օբյեկտիվ պատճառով, օրինակ շատ ծառաբերված են, թող իմ ասելքը այսպես չընկալու, որ հանրային պաշտպանները իրենք որակապես զիջում են արտասահմաններին, ոչ, մեխանիզմը այնպեսին է, որ նրանց գործունեությունը հնարավոր է, որ ոչ թե նրանց զիջում է ընդհանրապես պաստաբանական ծառայություն, վճարովի ծառայություն են կանցող պաստաբաններ, այն առումով որ նրանք շատ ծանոթաբերված են, չեն ասում պարզապես։ Եվ այս վերջի օրենքի փոփոխություններն էլ շատ կատեգորիայի քաղաքացիներ արդեն իրավունք ունեն դիմելու նաև հանրային պաշտպան։ Պետք է նաև շեշտել քաղաքացիների պասիվության խնդիրը, ասենք քաղաքացիները մի դեպքում մեծամասնությունը տեղյակ չէ, որ ինքը ունի իրավունքներ հանրային պաշտպանը դիմելու համար, մյուս կողմից էլ անգամ տեղյակ լինել, որ ինքը ունի իրավունք եւ ինքը կարող է գնալ եւ այսպես
պաշտպանից ոչ թե խնդրել, այլ պահանջել, որպես իրականացնի անմիջական իրավական օգնություն, ինքը պարզապես պասիվ է եւ չի դիմում, չի մերժում։ Մեր հիմնական իրավապաշտպանության մեջ հիմնական այսպես խնդիրը սա է, որ քաղաքացիները շատ պասիվ են եւ անգամ իրենք շարգակրված չեն իրենց իրավունքները պաշտպանելու, պահելու համար, չնայած նրան, որ կան մի շարք մեխանիզմներ, անկախ նրանից, թե մեխանիզմները ինչքան արդյունավետ են գործում, բայց պետք է կիրառել մեխանիզմները հասնել որևէ արդյունքի։ Կան քաղաքացիներ, որոնք որ գնում են մինչև այս զգուշակության եւ նրանց մոտ հաջողվում է որոշակի բաներ, իսկ մեծամասնությունը այսպես ասի վիճարկում է եւ նախանդրում է լուր զոհի կարգավիճակ ընդունել, քան թե պայքարում։ Հաշվի առնելով ձեր նշածը, պարոն Դադունց, պետք է խնդրեմ նաև շատ կարճ, քանի որ մեր եթերաժամանակը արդեն ավարտվում է, որն է այն մեխանիզմը, որով կարելի է արդյունավետությունը բարձրացնել մատուցվող ծառայության հանրային պաշտպանի կողմից։ Որպես մեխանիզմ մենք առաջարկությունների բաժնում շեշտել ենք նախ հաստիկների քանակի ավելացումը մարզերում մանավանդ, երկրորդը այնպիսի մեխանիզմ ներդրել, այնպիսի մի այսպես գայթակղիչ բան լինի, որ հանրային պաշտպանություն իրականացնելը շատ ավելի այսպես արդյունավետ լինի եւ շատ ավելի շահեկան լինի փաստաբանի համար, քան թե սովորական ինչ-որ փաստաբանության վճռով փաստաբանության զբաղվելը։ Մյուս կողմից պետք է ինչ-որ մի հատ մեկ ավանդության մի բան դառնա, որ իրականչուր իրեն հարգող փաստաբան, ավելի մեծ արդյունքների հասած, պետք է նա իր կարիերայի ընթացքում գոնե 1 տարի կամ չգիտեմ 6 ամիս աշխատած լինի որպես հանրային պաշտպան, սա աշխարհում ընդունված կացեն ինչ-որ մեխանիզմ է, ասենք հանրային պաշտպանությունը պետք է դիտարկի ոչ թե պարզապես ոչ չլինելու հանգամանք եւ գնալ հանրային պաշտպանության իրականացել, այլ թակարակը, որպեսզի դու հասնես քո կարիերայի բարձրագույն կետին, դու պետք է գոնե քո կարիերայի ընթացքում, կյանքի ընթացքում աշխատածես որպես հանրային պաշտպան, հաստատաբանության տեսանկյունից։ Իհարկե նաև սրա այս ինստիտուտը ավելի լավ կայացնելու համար ներդրումները պետք է ավելացնեն, պետական միջոցով նախատեսված միջոցները, նաև թափանցիկության մեխանիզմ ներդրելու, որ յուրաքանչյուր հանրային պաշտպան պետք է գոնե երամսակամ եք, այսպես հաշվետվականությամբ հանդես կանգնության առաջ տեսնեն, թե քանի գործից քանիսը շարվեց եւ ընդհանրապես հանրային ընկալում հանրային պաշտպանների մասին փոխվի եւ այսպես վստահելի գործընկեր հանդիսանա քաղաքացիների համար։ Շնորհակալություն պարոն Դադունց իմ հրավերը ընդունելու համար, հարգելի հեռուստադիտողներ, իսկ ես հիշեցնեմ, որ այսօրվա իմ հյուրը իրավունքների տեղեկատվական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Մարա Դադունցն է։ Ցտեսություն։